Աշխարհում մեր վարկանիշը չի ընկել, աշխարհում մեր վարկանիշը մենք ենք գցել։ Դիմություն, ընդդիմություն, նախկին ու ներկա գործից հասկացող ու չհասկացող բոլորս բոլորը դարձել ենք արժող չարժողի բերանի ծամոն։ Մեղավոր եմ ես, մեղավոր ես դու, մեղավորներ չփնտրենք։ Այս ամենը լավ բան չի խոստանում, այս ամենը մեզ ոչինչ չի տալու, այս ամենից արդեն օգտվում են մեր թշնամիները, որոնք մեզանից յուրաքանչյուրի ճկույտն անգամ չարժեն։ Եկեք կանգ առնենք, վերցնենք այս ամենին։ Ամեն ինչ, եթե ունի սկիզբ, պետք է ունենա նաև վերջ։ Քննադատենք մարդու գործը, արարքը, սակայն չմտնենք անձնական տիրույթ։ Եթե կատարվել է հանցանք, թող ճիշտ ու սխալը որոշի դատարանը, ու պետք չէ այդ հողի վրա պիտակավորել մարդուն, հետո կստանաս պատասխանը, հետո դու ու քո դրկիցը նրան կպատասխանեք։ Ու գնաց կաշը, դրա փոխարեն կարդանք մի կաթիլ մեղրը։ Սիրելի դիմություն և ընդդիմություն, սիրելի իշխանավորներ, նախկին և ներկա պատգամավորներ, ինձ նման շարքայիններ, տիկնակ և պարոնակ, ահել ու ջահել, խնդրանքս բոլորին հանենք մեր խոսքից լկտիությունն ու տակնկությունը։ Դա սազական չէ մեր ազգին ժողովրդին, այսպես շարունակելու դեպքում կործանումն անխուսափելի է, ու եթե կան մարդիկ, որ դա են ուզում, դա են ցանկանում, թող հետո մեղադրեն իրենց, խնդրում եմ չանտեսել խնդրանքը, սրանով մեզանից յուրաքանչյուրը կցանի մեզ այսքան անհրաժեշտ բարության սերմերը։ Բարին ընդ բոլորիս, գրառումը կատարել էր Տիգրան Սիմոնյանը իր ֆեյսբուքյան էջում, և այսպես ուշադրություն։ Պուտինը և Ճապոնիայի վարչապետը հեռախոսով քննարկել են հաշտության համաձայնագրի շուրջ բանակցությունները։ Ճապոնիայի վարչապետ Ֆումիո Կիսիդան և Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հաստատել են հաշտության համաձայնագրի շուրջ բանակցությունները շարունակելու մտադրությունը։ Այդ մասին, ինչպես տեղեկացնում է Արմեն Պրեսը, հայտնել է Ճապոնիայի արտաքին գործերի նախարար Տոսիմիցու Մոտեգին։ Ռուսաստանի Դաշնության կառավարությունը հոկտեմբերի 12-ին հաղորդել է, որ փոխվարչապետներ Դմիտրի Գրիգորենկոն և Մարատ Խուսնուլինը ուղևորվել են հեռավոր արևելք ստուգելու վարչապետ Միխայել Միշուստինի հանձնարարությունների կատարումը։ Սախալինի մարզի կառավարությունը հաղորդել է, որ աշխատանքային ուղևորության ծրագրի կետերի թվում են այցելությունը Կուրիլյան կենտրոնական շրջանային հիվանդանոց և Իտուրուպ կղզու Յասնի ձկնավերամշակման համալիր։ Ռուսաստանի և Ճապոնիայի ղեկավարների հաշտության համաձայնագրի կնքման բանակցությունների շուրջ կայացած հեռախոսազրույցի ընթացքում հաստատվել է բանակցությունները վստահորեն շարունակելու պայմանավորվածությունը, և մենք շարունակելու ենք բանակցությունները, Մոտեգին ասել է հոկտեմբերի 15-ին անցկացված մամուլի ասուլիսում, պատասխանելով այն հարցին, թե բանակցային գործընթացի վրա կազդի արդյոք Գրիգորենկոյի և Խուսնուլունի ուղևորություն Իտուրուպ կղզի։ Ճապոնիան հավակնում է հարավ Կուրիլյան շղթայի 4 կունուշիր, Շիկոտան, Իտուրուպ և Հաբոմայի կղզիներին, վկայակոչելով 1855 թվականի առևտրի և սահմանների մասին երկկողմ պայմանագիրը։ Ռուսաստանի և Ճապոնիայի հարաբերությունները երկար տարիներ փչացնում է հաշտության համաձայնագիրը։ Նյութի աղբյուր լրագիր ԵՄ։ Արցախի նկատմամբ միջազգային հարության անտարբերությունը լրջորեն վտանգում է մարդու իրավունքների պաշտպանության օրակարգի կիրառական նշանակությունը, Արցախի ՄԻՊ։ Հոկտեմբերի 14-ին ադրբեջանական զինված ուժերը կրակ են բացել Արցախի պաշտպանության բանակի հենակետերի ուղղությամբ, ինչի հետևանքով 6 զինծառայողներ ստացել են տարբեր աստիճանի վիրավորումներ։ 2 զինծառայողների վիճակը բժիշկների կողմից գնահատվել է ծանր։ Առավոտյան ՄԻՊ Գեղամ Ստեփանյանը Ստեփանակերտի զինվորական հոսպիտալում և հանրապետական բժշկական կենտրոնում այցելել է տղաներին և ծանոթացել նրանց իրավիճակին։ Կատարված վիրահատություններից հետո նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ Հոկտեմբերի 15-ին ադրբեջանական կողմից թիրախավորվել է նաև Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի սանիտարական մեքենան, որի հետևանքով տուժողներ չկան։ Այս միջադեպի կապակցությամբ հարկ է հատուկ նշել, որ ադրբեջանական կողմը ոչ միայն հերթական անգամ կոպտորեն խախտել է հրադադարի ռեժիմը, այլև հստակ թիրախավորել է հումանիտար գործառույթ իրականացնող օբյեկտ, որը միջազգային իրավունքով հատուկ պահպանության ներքո է։ Գրանցված միջադեպը հերթական անգամ ապացուցում են ադրբեջանական կողմի ագրեսիվ և լկտի պահվածքը և նրանց նպատակադրությունը ուժի կիրառմամբ և առհասարակ բոլոր մեթոդներով խաթարելու բնականոն կյանքը Արցախում հայաթափելու և էթնիկ զտման ենթարկելու Արցախի հայությանը։
հատկանշան կան է, որ ադրբեջանական զինված ուժերի կողմից ուղիղ թիրախային հարված է հասցվել Արցախի պաշտպանության բանակի հենակետի ուղությամբ, որը տեղակայված է Նորշեն խաղաղ բնակավայրերից մի քանի մետր հեռավորության վրա։ Սա ինքնին փաստում է, որ հայ զինծառայողները իրականացնում են բացառապես խաղաղ բնակչության կյանքի առողջության իրավունքի պաշտպանության գործառույթ, այնինչ մեր խաղաղ բնակավայրերի մերձակայքում տեղակայված ադրբեջանական հենակետերը իրենց ներկայությամբ ու ագրեսիվ պահվածքով ուղիղ սպառնալիք են հանդիսանում խաղաղ բնակավայրերի համար։ Դրանց անապահ հեռացումը կարևոր է քաղաքացիական բնակչության իրավունքների, մասնավորապես կյանքի իրավունքի պաշտպանության համար։ Միևնույն ժամանակ, խաղաղության պահպանման առաքելությամբ Արցախում տեղակայված ռուսական ուժերը և միջնորդները պետք է ունենան ոչ թե միջադեպերը պոստ-ֆակտում արձանագրելու գործառույթ, այլ հրադադարի խախտման ցանկացած միջադեպ արդյունավետ հետաքննելու և դրանց կրկնությունը կանխելու իրավասություն և հստակ մեխանիզմներ։ Խաղաղության իրական պահպանման տեսանկյունից շատ կարևոր է նաև ռուսական խաղաղապահ հենակետերի մշտական տեղակայումը և ներկայությունը Արցախի սահմանային դարձած բոլոր բնակավայրերում։ Գրանցված միջադեպերը ևս մեկ արձանագրում են այն բանի, որ խաղաղ գոյակցության շուրջ ադրբեջանական թեզերը կեղծ են, առանց այդ ուղղությամբ իրական նպատակների և միտված են թոս փչելու միջազգային հանրության և ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորմամբ զբաղվելու կողմերի աչքերին։ Խաղաղության և համակեցության վերաբերյալ ադրբեջանական հայտարարությունները լոկ խոսքեր են, որոնց տակ Ադրբեջանը առաջ է մեղում իր հայատյած ցեղասպան և ֆաշիստական օրակարգը։ Միջազգային կազմակերպությունները, առանձին պետությունները բաց աչքերով պետք է նայեն առկա իրավիճակին և կողմերի իրական նպատակներին և գործողություններին, չտրվելով ադրբեջանական մանիպուլյացիաներին։ Նրանց անտարբերությունը վերջնականապես խորտակում է մարդու իրավունքների պաշտպանության միջազգային օրակարգը և վտանգի տակ դնում դրա կիրառական նշանակությունը, այն վերածելով լոկ գեղեցիկ խոսքերի բառակույտի առանց այն պաշտպանելու իրական ցանկության և վճռականության։ Նյութի աղբյուր լրագիր եմ։ Ալիև, վերջին զգուշացումս քեզ կանգ առ, քանի դեռ Վլադիմիր Սոլովյովի չափազանց կոշտ նախազգուշացումը Ալիևին։ Հայազգի բարեկամ ռուս հաղորդավար Վլադիմիր Սոլովյովը նոր ու կարևոր կոչով դիմել է Ադրբեջանի ղեկավարին։ Պարոն Ալիև, դուք շատ լավ տեղյակ եք, որ ես ինչքան էլ որ արտահայտել եմ իմ անձնական վերաբերմունքը ուղված Ղարաբաղի կամ հայ ժողովրդի հարցում, արդեն տևական ժամանակ է, իսկ ձեր անմիջական հրամանով կամ առնվազն թողտվությամբ ադրբեջանական ԶՈՒ-ն սադրիչ գործողություններ են անցկացնում հայերի դեմ։ Դուք շատ անգամ հրապարակավ խոսում եք խաղաղության մասին ու հորդորում հայերին ընդունել ձեր պայմանները, անձամբ ճանաչելով հայ ժողովրդին և մասնավորապես ծնունդով կամ արմատներով արցախցի իմ ընկերների հոգեբանությունը, կարող եմ վստահ ասել, որ բացառված է, որ այդ մարդիկ Արցախը ընդունեն որպես ադրբեջանի տարածքային ամբողջականության մի հատված։ Ես ամենևին չեմ ուզում, որ ադրբեջանցի ու հայ ժողովրդի միջև միշտ լինեն պատերազմներ ու ինքս կողմեմ ադեկվատ փոխզիջումների, սակայն այն, ինչ դուք եք պահանջում, պարզապես անհնարին է դարձնում հարցը խաղաղ լուծելու բանաձևը։ Նյութի աղբյուր, Best Times Room։